Դպրոցի հարցը լուծված է, չփորձեք հանկարծ որևէ կուսակցական, քաղաքական, ինչ-որ Քաղաքական չէ, դպրոցի հարցը։ Իմ թոռները դպրոց գնում են 5 կիլոմետր։ Ասում է գյուղապետն, արի մոտիկ ասեք, գնե։ Սուտ չեմ ասում, սուտ չեմ ասում։ Մեր երեխաների համար Դպրոց ավտոբուս տրամադրեք, երկու հատ ավտոբուս։ Ու երեխան պիտի Ինձ էլ լս, ինձ էլ լս։ Եթե լրագրողներին հրավիրել եք ստեղ, ուզում եք Ես ինչ-որ լրագրող չհրավիրել։ Ոչ մեկ չի հրավիրել։ Ձեր երեխաների համար ես միջոց եմ տրամադրել, որպեսզի տրանսպորտով տեղափոխեմ, որի համար չէր հասնում, այսինքն նորմաները չէր համապատասխանում, բայց դրա համար գումար ենք հատկացրել, որպեսզի այդ երեխաներին տեղափոխեմ։ Եղավ, չփորձեք հանկարծ ներկայացնել, որ երեխաները ոտքով 5 կիլոմետր են անցնում։ Մի վայրկյան, մի վայրկյան վերջացնում, մի վայրկյան վերջացնում, մի վայրկյան վերջացնում։ Երկրորդը, այն նույն, դուք ձեր անունն ազգանունը կասեք, Ինչյան Ուրեղան Վարդան։ Ուրեղան Վարդան, շատ ավելի լավ։ Ուրեմն այս դպրոցը կգնաք կմեղադրեք այն շինարարին, ում հետ որ գործարքի մեջ էիք։ Ո՞վ է մեղավոր, կառավարություն մեղավոր չէ, Կառավարությունը, երբ որ ինչ որ մի շինարար գողանում է, ինչ որ մի շինարար հավելագրում է անում ու այդ գումարները գողանում է, կառավարությունը այդ ժամանակ այդ շինարարին էլ թույլ չի տալիս, որպեսզի այդ շինարարը շարունակի աշխատանքը։ Հիմա այս պահին արդեն ծավալների առանձնացում է գնում, այսինքն այն ծավալները, որը որ չի իրականացվել, աշխատանքները մնացել է կիսով։ Հիմա առանձնացնում ենք, տալիս ենք նոր շինարարին, որպեսզի այդ շինարարը բան անի, շարունակի կառուցելը։ Դրա համար պետք չի ուրիշ բաներ սարքել։ Իրական, լսեք, լսեք, լսեք։ Ուրիշի մասին չեմ մտածում, ես իմ երեխեքի մասին եմ։ Շատ ճիշտ եք անում, մենք էլ ենք ձեր երեխեքի մասին մտածում։ Իմ հարցը Առավել ևս, առավել ևս։ Հիմա պիտի շինարարությունը ավարտված լիներ, որ մյուս դպրոցը Եղիազարյանի Բա ո՞վ պիտի պատժի այդ վերջացնեմ, ով իրավապահ համակարգը։ Բա ինչի՞ չեն պատժում, Դուք մտածում եք կառավարությունը պիտի պատժի։ Բա Ոչ, ո՞վ պիտի իրավապահ համակարգը։ Դրա համար քրեական գործ կա հարուցված։ Դրա համար նախորդ անգամ էլ ես ներքին գետաշենցիների հետ հանդիպեցի, թե ծնող խորհրդին, թե ուսուցչական կոլեկտիվին, բոլորին բացատրեցի, թե որն է պատճառը։ Իրանք բոլորը հասկացան։ Ինձ թվաց, որ բնակիչներին ևս փոխանցել են այդ ամեն ինչը։ Եթե չեն փոխանցել, ես խնդրում եմ, որպեսզի մեր գործընկերներին հրապարակեն այս ուղերձը ներքին գետաշենցիների համար, որ սիրելի ներքին գետաշենցիներ, ձեր դպրոցի աշխատանքները առաջիկա օրերին շարունակվեն, ծավալների առանձնացում է գնում եւ հիմա ծավալները կառանձնացնեն, այն ծավալը, որը որ մնացել է ու չի կառուցվել, նոր շինարարի քաղաքաշինության կոմիտեն կտա, որպեսզի այդ աշխատանքները շարունակվեն։ Մեր համար ևս շատ կարևոր է, որ ներքին Գետաշենի դպրոցը կառուցվի, որովհետև ներքին Գետաշենի մյուս դպրոցը, Եղիազարյանի անվան դպրոցը, ևս մեր ցանկում է, որ պետք է շինարարություն անենք, բայց մեզ պետք է այս շինարարությունը ավարտենք, այս առաջի դպրոցի շինարարությունը, որ կարողանանք երկրորդ դպրոցի շինարարությունը սկսել։ Այնպես որ խնդրում եմ, մի մտահոգվեք, այդ շինարարությունը շարունակվելու է եւ այդ աշխատանքները առաջիկա օրերին սկսվելու են։ Բավարարված է պատասխանը։ Ժողովուրդը համաձայն։ Ամբողջ օր երեխեքներ ձեզ ու ջարդի մեջ 9 կարա։ 9 կարա։ Ամբողջ օր ձեզ ու ջարդի մեջ իմ երեխեն ա դպրոց կերտա, հիմա չի խոսա։ Ղեկավարը եկավ, հիմա չխոսա։ Այդ իրավաբան մարմինը ինչ են անում, որ չեն անում։ Նույն հարցն ա։ Գնաց է, մենք գնաց։ 9 կարա։ Չեմ նկարում։ Նույն հարցը պատասխանեցի, խնդրում եմ, խնդրում եմ, անպայման Երեխեն խնդիրով երեխա ա, տրանսպորտով ա կերտա, մի օր քթից արունքի կա, մի օր ոտից արունքի կա, մի օր ավտոբուսներով։ Ձեզին իրե, ջարդին, ինչ իմ քթի տակ դպրոցը կարիք չեն։ Երեխեքներ իրե։ Հայրիկ ջան, Ինչ է դա, ես 5 տարի էր դա հասնել։ Հայրիկ ջան, 5 տարի չի նա։ Գնա, գնա, գնա։ Տարի չէ։ 5 տարի լավ։ Ամեն դեպքում ձեր կնոջն էլ փոխանցեք իմ ուղերձը։ Լավ է։ Ես ուզում եմ հիմի մեկը մոտենամ, հարցը թողեք, հարցը տամ։ Ժողովուրդը, ժողովուրդը լրիվ լսեն հարցը։ Մանիպուլյացիա չանեք։ Ցավը տանեմ։ Պարոն Մանիպուլյացիա մարզպետ, չանեք, ասում։ Պարոն մարզպետ, Փորձեք դու ստեղ ուրիշ քանի մարդու առաջ ասեցի, Փորձեք ես ամբողջ ժողովուրդը թողեցի։ Ուրեմն դու էլի միկրոֆոնով դու ասա, որ ժողովուրդ ջան, ես էլի Եկել եմ կոլեկտիվի հետ, ծնողական խորհրդի հետ, հանդիպում եմ ունեցել, պատմել եմ այդ ամեն ինչի մասին։ Հիմա եթե դուք տեղյակ չեք, դա չի նշանակում, որ ես ժողովրդի դրա Պարոն մասին մարզպետ, չեմ ասում։ Հենց դու վաղը նայի գյուղում, Ես գիտեմ դուք սա ինչի համար եք ուզում անեք, բայց ցավում եմ ձեր մոտ չի ստացվելու, հայրիկ։ Մեր մոտ շատ Ձեր մոտ չի ստացվելու։ Ես ձեզ խոսք եմ տալի, որ չի Թող ստացվի, ընդհանուր բարի է, ժողովրդի համար է, թող լինի։ Այն ժամանակ Մենք էինք հայրենիք ա գործում, դու էլ գիտես ժամանակ ոչ հայրենիք, հայրենիք ա գործում մենք։ Դուք չեք կորցրել, հայրենիքը գտած է։ Հայրենիք մենք գտած չի, գտած չի։ Ես ով որ սովորացրել է, ով որ սովորացրել է, ով որ սովորացրել է։ Կգնաք կասեք այդ գործը Եթե սովորացրել են, Մի վայրկյան, նախ թեման էլ 10 անգամ Դու էլ բան ունենք, արևյան մեր ունենք։ Ալո, Որ Կուրեղյանը ձեր նման եղբայր։